Cafesjian արվեստի կենտրոնում 2016 թվականի դեկտեմբերից 2017 թվականի փետրվար ամիսներին իրականացվեց հանդիպում գրքի հետ կրթական ծրագիրը, որն անցկացվեց կենտրոնի Գրիգոր Խանջյան պատկերից անդին ցուցադրության շրջանակներում։ Ծրագիրը նախատեսված էր բոլոր տարիքի դպրոցականների համար Երևանի Գեղարվեստի պետական ակադեմիայի ուսանողների ներգրավմամբ։ 2-րդից 10-րդ դասարանների ավելի քան 270 դպրոցականներ 16 դպրոցներից մասնակցել են ծրագրին, որը նպատակ ուներ մասնակիցներին ներկայացնելու գրքի նկարազարդումը որպես արվեստի տեսակ, խթանելու սեր և գնահատանք ընթերցանության հանդեպ, վերարժևորելով տպագիր գրքի կարևորությունը թվային տեխնոլոգիաների դարաշրջանում։ Ծրագրի գրական առանցքը Հովհանես Թումանյանի ստեղծագործություններն էին։ Ծանոթանալով Գրիգոր Խանջյան պատկերից անդին ցուցադրությանը, դպրոցականները Գեղարվեստի պետական ակադեմիայի ուսանողների ուղղությամբ ստեղծել և նկարազարդել են իրենց գրքերը։ Մասնակիցները նաև հնարավորություն են ունեցել ծանոթանալու գրքի ստեղծման գործընթացին տպագրատանը։ Հանդիպում գրքի հետ ծրագիրն ամփոփվել է դպրոցականների նկարազարդումներով և մասնակից ուսանողների ձևավորմամբ ստեղծված Հովհանես Թումանյան ստեղծագործությունների ընտրանի գրքի տպագրությամբ։ Ծրագիրն իրականացվել է Բիլայնի հովանավորությամբ։ 2017 թվականի մարտի 30-ին Թանգարանի ինտերակտիվ ուսումնական կենտրոնում ներկայացվեց ծրագիրը և կայացավ գրքի շնորհանդեսը, որին ներկա էին մասնակից դպրոցականները և ուսանողները, ինչպես նաև Գաֆեսչյան արվեստի կենտրոնի և ծրագրի հովանավոր Բիլայնի ղեկավարությունը։